5 6 7 8 շատ ու գա գիտնեն։ Բարևս։ Մենք անենք Minecraft online, գագի կկանչի։ Մենք Minecraft։ Եվ մեկ օր կամ իմ ես կկանչեմ իմ եղբորը։ Եվ կկանչեմ ես իմ եղբորը։ Եվ ես կկանչեմ իմ եղբորը։ Բայց նա մի քիչ ուշ եմ դել։ Եվ ես մտա։ Դու Minecraft։ Մենք խաղալ եւ նա սպառ մտնում է ստեղ սպասի իմ ինձի։ Նա մտավ խաղալու։ Վիճի ըհն եւ սպասում է ինձ։ Մենք խաղանք բան վժվանի է։ Այո, այդտեղ մենք որ մի անգամ ու վերցնենք, դա իսկ իրական խաղ չի լինի։ Դրա համար մենք ընտրեցինք դա։ Ես իմ մի քիչ կամացածս կգիկ։ Այս օրենք։ Ստիվ չգրենք։ Բարդը ստիվ։ Եվ ես ինչ անում։ Իգրայ եւ սազդած նովույ միր, սազդած իգրո նովույ միր։ Ուժվանի նարմայնը նաստրոյքի տիաշիկ, ուժվանի, ճասնիկ, տիաշիկ, Եվ մտա ես, եվ իմ եղբայրը։ Ինչև այստեղ մեկ չբերի, մենք չենք կարող դրա հետ online խաղալ։ Ահա արդեն եւ Ստիվ է։ Եվ մտանք բարձր գրաֆիկայը։ Ուի քու։ Դու բարձր բարձր ինը կամերա այդ միուտ։ Եվ ես իմ եղբայրը կգտնեմ հսա։ Ես արդեն քեզ գտա։ Մենք իրար պիտի չխփենք։ Անպայման։ Եվ այո գնում ենք։ Հիմա եղբայր դու գնում ես խոզես բան միտեղ։ Ուրիշ ու ու։ Սլենդերմենի սուպեր էսի։ Սպանեց քեզ եղբայր։ Որ շեշեմ կոր։ Ուրա։ Սելեք այի մապ, դինքը իրի կոնը գալ։ Որա եղբար են ա։ Վախում եմ որա եղբար են ա։ Ուրա սուր էսի։ Ույսի։ Նրան պետք է ոչնչացնել։ Արա։ Սպանիկ։ Օթո։ Սպանես։ Սպանես։ Սպանես քիզիկը։ Ոչ։ Մի գոզի խանգում։ Զոմբի արա։ Մենք փոխվում։ Ենա քսուս։ Ուննա գոլա։ Շինչու է դանդաղ գնում։ Արա ջերայինա, չի կարա հելնի։ Եվ հիմա եղբայրը ես ուրուրուրուր։ Թողանք ու ու քել։ Դեմ ապնի կոպա։ Չեմ կարող նորմալ քայլել։ Հիմա ես քս կոգնեմ։ Եղբայր, հիմա մենք գիտես միշտ ճանենք։ Իգնաս խոզա գարը, ես է ծառը ջարդեմ։ Կարամ ես էլ ծառ ջարդեմ։ Նոնց է բանդի բանը չում։
Ես արդեն այստեղից ունեմ։ Ինչ ընգավ եղբայր։ Ես քեզի բան եմ տալի, այ։ Դու իմ մոտ պա, դու ինձ տպարա։ Չէ, ես եմ մոտս ես։ Այդ ո՞վ դուս գտար էդի։ Ինձ ստարջ արդեցի։ Թո։ Կցում եմ։ Մեկ անձ, այդ կնկանի։ Հենանք իմ հետևից։ Արի գնանք գյուղ մանգանք։ Արի ելնենք իր այդ կովճանցինք։ Զիկով ապտանք։ Կակիկ ես չեմ կարողանում նորմալ քայլել։ Դու դզում։ Բայ որ ծանես ժաթյաս։ Ես սովորական, ես ես խոշ շարտը։ Արա։ Ես ես սարտը։ Ապրի եղբայրը պետը կցեց, ինձ է պետը պես, ապրի, հսը հել եմ բանով ինչ է ամանում, հսը ամանց, միշտ ապես, արի աղպես, թե պետքը, թե պետքը միշտ, արի կցեմ, ամեք ամեք է, ես էլ միս ունեմ, խոսի թարմը միս, այս րանիցը։ Սպոց ես իմ մսերը տանեմ ռադանեմ։ Եվ իմ ունեմ բսում ենք ժուրը։ Որը զոմբինա։ Պախանք, արի գագիկ, գագիկ դու որ տեղ ես, պախանք, ես չրի մեջ եմ։ Որ ժրիս է դի լավ, ես կեզի տեն։ Ոյք, մոտըք միս կա։ Շրատ էր։ Եսի պեջ ես թուլ ինձի։ Միս ուտեմ կյանքերը լծվի։ Ապե մատ ինձի պետ կտարս ապշե։ Պետ, խիչ ունես։ Չա, մատ ճավտի էլ եմ իտեղը, շում որով։ Ես դու ես կամը չէ աշ։ Չէ։ Են որ ես պես է, որը սպանիք, շում որով։ Որը տարի։ Բի ես չէ, ջուրդ ուրախ պես։ Թուր ես սա, սա մի բան չէ։ Ասում ջուրդ ես, ջուրդ ուրախ, իտեղ ճավտ ես ու Եաշիկ դնեմ, որ կաննենք եաշիկիս բանում։ Նրասլոյք եաշիկ։ Բույս, ուսում կիսում դուք։ Ունես իմա պայիսիսկի։ Հայտ ունես։ Եվ ենք իմա պետք է հելնենք, վիտի տանք նորիս կամակնենք, որ մենք չենք վերջանում, վիտի տուր եղբայր։ Ես մի հատ բան պետք է անեմ, որ մոհացա սունդուկ դնենք, որ կանանք սունդուկից թուր հանենք բան, ես սունդուկը,
Weet je toch wel, ja, de is heel erg duur, die hennis bij elkaar liggen. Nee, zelfs dat is nog voor je. Hij is hem. Ja, zoals dat ik er in over meer. Hij is zondoeken. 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 Die make baby. Steve. Maar dank. Готово. Мен четвертый мацинг. Ари кинен касхатын. А, сундук. Ора. Ай, не мейд вон. Ора, дезин. Чогуч. Чогуч, дезинец. Экстерин. Есен чогуч, нам. Ора, дезинец, если че нахуй сундук. Խնձոր Խնձոր վեգան Խնձոր Ա վեգան ես Չէ մի հատ մոտս կա մի հատի կա մի հատի կլ ընդեղ կա Ըս խնձոր կա քո մոտ կա ախպեր Իմ մոտ կա Հա դե իմ մոտ է կա ախպեր Ուրա Հա դե ես ախպեր Մեզի պետք է գալու Ես սունդուկը դրանք որ են մամ չգանք Հայ։ Եվ իմը չաղագուշով մենք գնում ենք, խնձորը մեզի պետք ակալու։ Կարտոշկի։ Չնայց կարտոշկին պետք է։ Ծար։ Ակե միավ մի դեղ ես ունդուկ ճանիք։ Թետ կանում ես։ Երվի ես կանում ես։ Մատ ես Արի։ Արի ես ի ճարտեն։ Որը այս այս ես լույսը պետք գա։ Ինչսուն ի խփի։ Ես շեմ խփել։ Բնավ դի քվիդը դեմ քրի։ Լավ։ Հա բայց ես խփե։ Դու ի խփի։ Մամայի սա։ Օրիգինալ կնդեղ լիքը քարե կան։ Էդի կճարտենք մեր ճաբուճ։ Ես ով դիսկյուղից ամփոնը։ Կամ չէ, արի ջուրը փակենք։ Արի ստանը վեկան։ Գնացել եմ ջուր։ Քեր մտնենք էստեր։ Ի։ Ջուր ինչ են կանում։ Որ լողնակ։ Ստեն դու մե։ Հինա, հինա, հինա։ Ես սա կսպամ եմ։ Հոգտի աշ։ Հոգտի։ Ես ծխեց։ Ծխումա։ Սպանեց։ Եվ։ Եվ այսքանով ավարտենք սերիան շնորհակալություն դիտման համար, լայք դրեք, բարոյնք, թաքրվեք։ Եվ տարածեք մեր վիդյոները։ Առայժմ։